Չնայած պաշտպանության նախարարության կողմից բազմիցս հնչեցված նախազգուշացումներին սկսել են արձանագրվել դեպքեր, երբ մարտական գործողությունների գոտում գտնվողներին իրենց հարազատները սմարթֆոններ են ուղարկում։ Եվս մեկ անգամ համոզիչ կերպով կոչ են կանում ձեռնպահ մնալ նման քայլերից և կտրականապես բացառել մարտական գործողությունների գոտում սմարթֆոնների առկայությունն ու առավել եւս կիրառումը։ Խնդրի կարևորությունն ու վտանգավորությունը ներկայացնելու համար նշենք, որ ժամանակակից տեխնոլոգիական լուծումները թույլ են տալիս սմարթֆոնների միջոցով տեղորոշել զինծառայողների գտնվելու վայրը, ինչից հետո հակառակորդը կարող է թիրախավորել նրանց։ Սմարթֆոնի ազդանշանը հնարավոր է որսալ անօթաչու թռչող սարքի միջոցով տեղորոշել գտնվելու վայրը և հենց նույն սարքով էլ իրականացնել օգտատիրոջ թիրախավորումը։ Հետևաբար, երբ մարտական գործողությունների գոտում գտնվողների սմարթֆոն եք ուղարկում, ինքնաբերաբար վտանգում եք նրա և զինակիցների կյանքը։ Մեկ անգամ Եվս կոչ են կանում կտրականապես բացառել նաև մարտական գործողությունների մասին ցանկացած տիպի քննարկումները բջջային կապի միջոցով։ Միշտ հիշեք, որ այդ խոսակցությունները հեշտությամբ կարող են գաղտնալսվել հակառակորդի կողմից, և այս պարագայում նույնպես դրա հետևանքով կարող են թիրախավորվել մեր զինծառայողները։ Օգնենք բանակին անել իր գործը, մեր չգիտակցված քայլերով չվնասենք պատերազմի հաղթական ընթացքին։